Շնորհակալություն կհայտնի առաջին հերթին, որ նրանք մեր հողը պաշտպանում են եւ իրենց զավակները, իրենց հարազատներին նույնիսկ նրանք չեն ճանաչում, իրանք ապրում են այս հողի վրա։ Ես շատ շնորհակալ եմ։ Ապրումները տրամաբանորեն նույնն են յուրաքանչյուր արցախցու մոտ, ով ակամա այսօր արթնացել է երկամյա վաղեմության հիշողություններով։ Շնորհակալ ենք զինվորին, որ հայրենիքի սահմանն անխախտ է պահել։ Շնորհակալ ենք, որ մեր անվտանգությունը չի խախտվել։ Շնորհակալությունն այն նվազագույնն է, որ կարող ենք ասել, իսկ առավելագույնը նրանց հիշատակին կլիներ մեր ազնիվ ու արժանապատիվ կենսակերպը։ Ստեփանակերտը օրը խոսուն լռությամբ է անցկացրել։ Գրեթե 100 ժամ տևած ու 100 կյանք խլած կռիվը իրականում վերափոխել է գիտակցություն ու պահվածք։ Ապրում է խաղաղության մեջ, բայց գիտի, որ պատերազմը ամեն րոպե նորից կարող է ձեռնոց նետել։ Մենք երբեք չպետք է մոռանանք, որ ապրում ենք թշնամու հետ սահմանակից, մենք չպետք է երբեք մոռանանք, որ պատերազմը ավարտված չի, պատերազմը ընթանում է ամեն օր, ամեն վայրկյան ու ես կարծում եմ զոհերի հիմնական պատգամը մեզ միշտ զգոմ մնալն է։ Այսօր Վերածնդի հրապարակում պատկերն էականորեն տարբերվել է 2 տարվա վաղեմության տեսարաններից։ Երեխաներն անխռով իրենց խաղն են խաղում, բայց ասում են, որ չեն մոռացել, թե ինչպես 2 տարի առաջ ստիպված եղան դպրոցից շուտ վերադառնալ տուն, որովհետև ուսուցիչներն այդպես ավելի նպատակահարմար են համարել։ Արցախի հերոս Վիտալի Բալասանյանը չգիտեր մայրաքաղաքում ինչ էր կատարվում այդ ժամերին, որովհետև նա արդեն համապատասխան կետում էր։ Ռետրոսպեկտիվ միայն հպարտանում է ազգային միասնականության փաստարկով։ Վտանգի ժամին համախմբվելու հայկական ֆենոմենը պատմական հիշողությամբ ուղեկցում է մեզ։ Ապրիլի արդեն 2-ին 3-ին ընդդիմություն, այդպեսի ոչ մեկը չէր խոսում։ Եվ ընդդիմություններ խրամատում, եւ դիմություններ խրամատում, եւ հայներ խրամատում, եւ եզդիներ խրամատում, ամբողջ ժողովուրդը նետվեց խրամատը։ Մենք տեսանք մեր հոսպիտալների դիմացին, ինչքան բազմություն կար, որ պատրաստ էին, անկախ նրանից արյուններ պետք չէր։ Մի մասը գտնում էր հոսպիտալների, մի մասը գտնում էր հիվանդանոցների բակերում, մյուսները թիկունքային աշխատանքների անում։ Երբ ճիշտ ասած այդ օրերին Ստեփանակերտում կամ բնակավայրերում համարյա չէի լինում, բայց հետո արդեն տեսնելով կադրերը, նկարները, եւ ժողովրդի խոսակցով ես մեծ, ինչ ասեմ, շատ հաճույք եմ ապրել, հպարտ եմ, որ ապրում ես երկիրում ես ժողովրդի մեջ։ Ռազմաքաղաքական ու անվտանգության տեսանկյունից Քարուրյան իհարկե շատ հուշումներ է արել, եւ դրանց ականջալուր չլինել հնարավոր չէր։ Սահմանային ողջ գիծն ամրապնդվել, զորքի մարտունակությունն էլ բարձրացվել է ավելի քան։ Ամենաանզիջում ընդդիմախոսն անգամ այսօր վկայում է բանակի բարեփոխումների մասին։ Այս բայ դրությամբ թե ինժեներական աշխատանքները ընդཐུպ կատարված է 1, 2, 3 քայլ ավելին, ասեմ ինչու եմ ասում 1, 2, 3 քայլ ավելին, այն տեխնիկան եւ զենքը զինամթերքը ինչ ունի Ադրբեջանը, դրան գումարած ավելին մենք մի քանի էլեմենտներ ավելին ենք արել։ Թե սպառազինությունը, թե կապը, թե գիշերային եւ ցերեկային տեսանելիության սարքերը, այսօր պաշտպանության բանակը հագեցած է բոլոր ուղղություններով եւ պատրաստ է ցանկացած մարդ կառավարելու ու վարելու։ Թե պաշտպանողական բնույթի, թե հակահարձակողական բնույթի, ինչու՞ չէ, եւ հարձակողական բնույթի։ Իդեպ նաև այդպես, քանզի հակառակորդի ախորժակային հոխորտանքներն այլ ընտրանք չեն թողնում։ Նրանք, ովքեր մեր երկրի սահմանները կամ ֆիզիկական անվտանգությանը կսպառնան, մենք չեզոքացնելու ենք այդ բոլոր կրակակետերը։ Երբ ապրիլյան դեպքերից հետո Ադրբեջանը ամպրագորգոր միջազգային հանրության ներկայացնում էր, թե արցախյան զինված ուժերը կրակ են բացել բնակավայրերի վրա, որտեղ ապրում են խաղաղ բնակիչները, մենք ունենք տեսագրած, որտեղից են կրակում զինտեխնիկան, հրետանին, եւ մենք լրացրել ենք այդ կրակակետերը։ Ղարաբաղյան կողմը երբևիցե բնակավայրերում, որտեղ ապրում են խաղաղ բնակիչներ, չենք տեղակայել ընդհանուր 91-94 թվականին եւ ապրիլյան դեպքերից առ այսօր։ Մենք ոչնչացնել ենք բոլոր կրակակետերը, ասել ենք, ասում ենք ու շարունակելու ենք ասել։ Սա զուտ պատասխան չէ հակառակորդի մարտահրավերին, այլ ռեալ մտադրություն, եթե հանկարծ Ադրբեջանի մենակ այսօր ունի մնալու քաղաքական քարտեզի վրա մեկ տարբերակ։ Ինչե ապրիլյան դեպքերը, ինչ դիրքեր է զբաղեցրել, հետ նահանջի նախկին դիրքերը, ճանաչի Արցախի հանրապետության անկախությունը, փոխհատուցի այն, ինչ եղել է ապրիլյան դեպքերին եւ կնքի խաղաղության պայմանագիր։
միակ տարբերակը, որպեսզի Ադրբեջանը քաղաքական քարտեզի վրա մնա։ Միանշանակ։ Ագրեսիային դիմակայելու ռազմական ուղղությունը չէ միայն, որ Արցախի հանրապետությունը հետապնդում է։ Խաղաղ կենսակերպը նրան թույլատրում է հետապնդել իր իրավունքների պաշտպանությունը նաև միջազգային հարթակներում։ Քարորիայից հետո տուժած քաղաքացիների կողմից մարդու իրավունքների աղաղակող խախտումների փաստերով մի շարք հայցեր են ներկայացվել մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Դրանք գտնվում են վարույթում եւ հասկանալի է, որ շուտապույտ հանգուցալուծում չեն ունենալու։ Սակայն Արցախի ՄԻՊ-ը բավականին աշխատանք տարել է նաև միջազգային իրավունքի տեսանկյունից Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների կոպտագույն խախտումները հանրայնացնելու, միջազգայնացնելու ուղղությամբ։ Պետք է տարբերակենք երկու մասի այս խնդիրները, մեկը տեղեկատվական առումով, մյուսը իրավական առումով։ Տեղեկատվական առումով մի քանի անգամ, այսինքն երկու զեկույց է հրապարակվել, նաև մեկ իրավական վերլուծություն է հրապարակվել մարդու իրավունքների պաշտպանի կողմից, որոնք վերաբերում էին Ադրբեջանի կատարած վայրագություններին ապրիլյան պատերազմի ընթացքում, ներկայացվել են համապատասխան փաստերը, համապատասխան մանրամասներով եւ նաեւ ներկայացվել են իրավական վերլուծություններ միջազգային իրավունքի տեսանկյունից, թե ինչ իրավունքներ, ինչ միջազգային իրավական նորմեր են խախտվել Ադրբեջանի կողմից։ Այս համատեքստում ակնկալիքները միշտ էլ ավելին են, բայց եւ արձագանքները քիչ համարելի չեն։ Բավականին հայտնի միջազգային իրավապաշտպան մարմիններ հղում են կատարել զեկույցին, օրինակ Freedom House, Ազատության տուն, ամերիկյան հայտնի իրավապաշտպան կազմակերպությունը անցած տարվա իր զեկույցում, Հայաստանին վերաբերող զեկույցում համապատասխան հղում է կատարել պաշտոնապես մարդու իրավունքների պաշտպանի զեկույցին։ Նաև մի քանի անգամ միջազգային ճգնաժամային խումբը International Crisis Group իր զեկույցներում, իր տարբեր հրապարակումներում հղում է կատարել այս զեկույցների բովանդակությանը, որը որոշ չափով եւ հանրայնացման վերաբերող քայլ է եւ նաեւ որոշ չափով վավերացնելու կամ հեղինակությունը բարձրացնելու քայլ է, որը մեզ օգնելու է նաեւ հետագայում այս հնարավորություններից օգտվել եւ այլ միջազգային իրավապաշտպան մարմինների կամ օտարերկրյա կառույցների հետ աշխատանքներում փոխգործակցության մեջ ներկայացնել, որ նույնիսկ այս կարգի հռչակավոր մարմիններ են հղում կատարել։ Պաշտպանը տարբեր համաժողովներում է ներկայացրել այս զեկույցը ու եթե հիշում եք, անցած տարի Եվրախորհրդարանում էլ մամուլի ասուլիս ունեցավ խորհրդարանի անդամ Ֆրանկ Էնգելի հետ միասին ու այդտեղ են ներկայացրեց իր զեկույցների բովանդակությունը։ Այսինքն այս տեսանկյունից շատ կարևոր է եւ տեղեկատվական առումով եւ ընդհանրապես որ քաղաքական մարմինների ու իրավապաշտպան մարմինների ուշադրությունը գրավի։ Սպասենք որոշ ժամանակ հետո, կարծում եմ տարիներ հետո եվրոպական դատարանի վճիռներից հետո կկարողանանք ասել, թե մեր կողմից որքանով արդյունավետ են աշխատանքները կատարվել, բայց ես համոզված եմ, որ հնարավորինս արվել է հայկական կողմից, այսինքն եւ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության կողմից, որպեսզի հնարավորինս լուրջ ուշադրություն հրավիրվի, իրավական ուշադրություն հրավիրվի այս դեպքերի հանդեպ։ Այժմ հայատյացության քաղաքականության վերաբերյալ է զեկույց պատրաստում Արցախի օմբուդսմենը, մի թեմա, որից եւ ծագում են ագրեսիայի բոլոր տեսակները։ Իսկ դա զսպելու համար այլընտրանք չի մնում, քան միայն ուժեղ լինելը։ Ապրիլին ապացուցվել ու հերթական զինադադարն է պարտադրվել։ Դեռ պարզ չէ, թե ինչ կարող է լինել հերթական արկածախնդրության դեպքում։ Իսկ որ ցանկացած սցենարի հայկական կողմն այսօր ավելի պատրաստ է, քան էր 2 տարի առաջ, ռազմական ոլորտի պատասխանատուներն են հավաստիացնում։ Իսկ մինչ Արցախը շարունակում է իր հանգիստ ու ստեղծարար կյանքը, հիշողության մեջ վառ ունենալով վերջին 2 պատերազմների նախատակների պատգամը։